Wochen Bowlerin. Eggeling Safari. Oh, Hima. Ara, es ist schon so ein Meier, Ara. Oh, mein Gott, die Rosch. Mia, rekt das Bahnen. Ես մինչև ես գիտեի ամենադժվարը Դիլիջան գնալն է, բայց դե չէ։ Այսա, այսա։ Այսա, վերաս։ Ես մի բան եմ ուզում հասկանամ, դու ես լավ քշել չգիտի, թե սենց է ձևը։ Հասանա։ Հասա։ Կապեն հատո կա դեմ աշխատող։ Չի մրսում գլուխս են կապ։ Սազեց քեզ։ Հա։ Իմ ասես կարամ, ասենք 5 հատ կնիկ ունենամ աղբեր։ Սոնա ինչ ասում։ Հա, վիզա կտրեմ։ Հայաստան լավ տեղ էլ կա, իրանք էլ ինդիայից են։ You are from India? Yeah. Yeah, all good. And they can. ये गेस्ट मेरे पास बैठे हैं अभी किसी को किस ड्राइवर ने पिकअप किया कुछ इंफॉर्मेशन नहीं उनके पास और मैंने के लिंक सफारी ओ इंफॉर्मेंट मैं विचार लिंक उमर տվյալները չեն գրանցել չգիտեմ ինչ է հիմա զանգել է այս արաբ երիտասարդը որպիսի մյուս արաբ երիտասարդը ասի որ մենք ոնց որ ասումա տվել ենք փողերը ու վզով անի մեր հայրեն ասած ստեղ լինել է Sorry, what? Camera ride you did already? Camel ride. I'm not going to be able to do it. Ուրեմն մենք վճարել էինք այդ տուրին ամենա լավ սաֆարի համար, այսինքն ասել էինք որ VIP-ը լինի, այսինքն ամեն ինչ մեջը ներառի ու վճարել էինք դրա համար։ Եկանք հասանք ստեղ, ես մեզ չեք էին տվել, ասացի այդ չեքը չի, եսի մուտքի համար է, եսի ինչա բան, այսինքն դուրս եկավ, հետո չկարացան կապնեն այդ ում հետ որ պետք է խոսան, որտեղ ստե կապ չկա, վատա։ Ու արդյունքում եղավ են որ մենք մի հատ էլ ստեղ ավել վճարեցինք VIP-ի համար, որպեսզի այս մենք այստեղ I also have in our country 4 pieces. If you want, do you want? No, I don't. One minute, please. No, I don't want. Ինքը կանը գրես, ինքը կանը։ No, we don't want. Thank you. Was Dubai 2020? We already have. Dubai 2 years ago. Yeah. 2 years before. Now start. No, thank you. Ուրեմն մենք ես ուզում եմ ցույց տամ այդ ջրերը, նայեք ինչ անասուն ջուր է, էսի ինչ։ Ո՞նց է նկարային բանը։ Նախ սկսենք ընդդեմ, որ էսի անհնարա բացել։ շատ դժվար է հիմա ես ասեք ոչ մի բան չկա բացելու ոչ մի իմ նայն անգլերն անգլերն բան չկա այսպես պետքա անես չրչցնես ստափես ու մեկել այսպես արևը հենց ո՜ փոքի է թղթերը Օվոսի համակարգ։ Ունենան սպասում ենք արաբական անկրկնելի պորտապարին հեսա շուտով ստեղ։ Հեսա այո, belly dance։ Այո, ռուս պարուհիները բարե։ Ռուս։ Արաբական արաբուհիները բարելու են։ Անապատի ճամփին փջում եմ եմ կամի պարուհի։ Արաբուհի։ Անապատի ճամփին փջում եմ եմ կամի պարուհի։ Արաբուհի։
Սպասում ենք բերեն մեր ուտելիքները։ Տեսեք, ուրեմն կոլան ստեղի։ Հո հասարակ կոլա չի, ուշադրություն։ Tiger Cola։ Տեսեք, ինչն է իր ունիկալությունը, հիմա ես ձեզ ցույց կտամ, ուրեմն նայեք։ Համով է, քո զուր խոսում։ Արդեն մութը ընկնում, հա, տեսեք, ուրեմն հələվ այս չեմ բերել, լրի բերել են իրենց ուտելիքները, այսի։ Համով է, բրո։ Համով է։ Տեմ դոկում։ Ուան լրի քնա հավանա։ Տեսակ է ձնի, արա։ Ձնի, արա։ Բրոն քնում, հա։ Սենց սիրուն է յարլիկը։ Հա, թայման թազա է աղբեր։ Եկան արաբուհի պորտուհիները։ Սոնայի պարային ունակությունները կրկին ջրի երես եկան։ Բրավո, բրավո, բրավո։ When show will start? You just said la? Oh. This food for horse. That's it. Նա ու քրեն գալի։ Ես ինչ ուտեմ։ Ադե այս սենց վեգալ կերարա։ Միանա։ Որա լուսերը վարվար։ Այսա վիպապ է, մութը աղպեր։ Իմ աշվին մեր ծաղի շամպաս կեսքանին։ Այո։ Արա։ Այ իմա ջոգում եմ վիպը, որ աղբեր, որ ստեղ ճիշտ է։ Մենք իրականում նստել ենք վիպ ժոնայում, բայց ներքևն է, ինչը որ կատարվումա ներքևն էր կատարվում, ուզում ենք հասկանանք, թե ինչ նստեց են ներքևն, բայց հիմա հասկացանք, որ այստեղից ամեն ինչ վերևում է։ Բրձավ կրակա։ Արա, այս այսի բենզինա կսում վրեն ու վարում է իրան։ Նայք կրակետ է խաղում։ Որա շտանգը է, սարկե վարձասում։ Ձկե, ձկե, պահե, պահե։ Լապա, լապա, այ աղբեր ինչ նեղություն։ Իշտեղություն, այ քո հոր աստուն մեռնեմ։ Thank you. Poor person. Բայց հա հոր աստված ուրիշ աստված է։ Only for you no sharing, okay? Okay, okay. Ուրեմն բախտներս վերեց, որ մենք վերցել ենք VIP zone-այում տեղ։ Տեսեք ինչա կատարում այն մարդիկ, ովքեր սովորական տեղ են վերցրել։ Ահա, էսի։ Ուտելիքի հերթ։ Ուտելիքի հերթ։ Հեսա, այստեղ նկարի։ Սենց անկազմակերպ վիճակ ես չէի հանդիպել իմ կյանքում։ Մենք էլ եթե այնտեղ նստենք, մենք էլ ենք սենց այդ կանգնել։ VIP zone-ային բերեցին, ստեղ ես ձեզ պետքա մարդիկ մոտենան, բայց դա մի քիչ ինձ թվում է, ոնց որ ասում է, լավ չէր։ Ես ասում եմ, չեն մարդիկ վազում։ Վերջացավ, հիմա գնում ենք արդեն քաղաք, հիմա գնում ենք, որպեսզի ես բազմության մեջ գտնենք այն վարորդին, ով մեզ բերելա ու պետքա հիմա տանի դեպի Դուբայի կենտրոն։ Ջանի վե, ջանի վե, ջանի, ջանի վե։ Սա իմ երկրորդ բլոգն է ու այսօր եկել ենք տուրին, վերցրել ենք ամբողջ Դուբայով փաթեթ տուր ու այսօր ինձ ուր տանեն, ես նկարահանելու եմ, որ դուք էլ տեսնեք։ Այո։ Արդեն եկել ենք մյուս հատվածը, որ պետք է տեսնենք, սա Դուբայի Վենետիկն է։ Հիմա կպտտվենք ու տեսնենք, թե ինչ հետաքրքիր տեղեր կան, ես էլ եմ առաջին անգամ այստեղ։ Չգիտեմ ինչա սպասում։ Դեռևս։ I don't know.
կարող է ունենալ 4 սկին, բայց բոլորը չէ, որ կարող են իրենց այդ հաճույքը, այսպես ասած, թույլ տալ, որովհետև եթե ունես 4 սկին, պետք է բոլորին հավասարաչափ ուշադրություն դարձնես, ու բոլորը պետք է ապրեն առանձին տներում, ամեն կինը պետք է ունենա իր առանձին տունը, եթե մեկը ինչ-որ մի իր ունի, այդ նույնիսկ պետք է մյուս կիննելու ունենա, դրա համար է դա ստեղ շատ թանկ հաճույք է համարվում, բոլորը չէ, որ կարող են ունենալ 4 սկին։ Եկել ենք Դուբայի ամենաթանկ հյուրանոցի մոտ, կարծում եմ կիմանաք ատլանտիսը, տեսեք։ Տեսեք ինչ ունեմ։ Սպասի նկարեմ։ Հոպա, այսա նկարը կբացի ու կտեսնել ուրես, ես կեզ եմ նկարել։ No, actually, yeah. Corner number one and corner daddy. Corner number one, corner daddy. Bye bye, Bobby. I love the shoes. Մարդիկ է հանգստանալ։ Ահա Ատլանտիսը, ամենաթանկ հյուրանոցը, արդեն ասեցի։ Հիմա Դուբայի մարինայում ենք, երեխեք շատ սիրուն է, շատ, ամեն անգամ զարմանում եմ, թե ինձ թվում է ուր որ գնում եմ, այդ է սիրուն, բայց հետո հաջորդ կանգառը երբ որ իշտում եմ, հասկանում եմ, որ նախորդից ավելի սիրուն է։ Հիմա եկել ենք նավով ընթրիքին, ունենք գիդ, ով պատմելու է մեզ Դուբայի մարինայի մասին։ Քիչ առաջ անցանք այն թաղամասով, որտեղ որ գտնվում է միլիարդատերերի ասապնյակները, այսինքն իրանց տներն են, աշխարհի միլիոնատերերի եւ միլիարդատերերի տները, որը որ սկսվում է, տները սկսվում են $8 million. Մենք արդեն նավի վրա ենք, նստած ենք, հայավարի ինչ ենք արել, 6 հոգի ենք, մենք հայավարի, հա, սենց առաջ գնացինք, որ բարձրանանք վերևի հատվածը նստենք, ամենալավ տեղը նստենք, ամենահարմար ու ավելի ամենավիվով տեղը նստենք։ Դուք հիմա նայում եք այս սաղ, այս բոլոր օտարների մեջ մենք հայերի պատիվը էլի բարձրանք, պարտացեք կոմենտներում մեզանով, անշարակություն չենք արել, սիրուն ձևի, այո, ակուրատնի, բրբրթելով եկել եմ։ Չէ, չենք բրբրթել, պապայար չենք բրբրթել, պրոստո պայմել ենք, դեմն ենք կանգնել, ախ վեր գոտը, չէ, ախ գոտը։ Արդեն շարժվել ենք, կարող եք տեսել ինչ սիրուն տեսարանա հիմա բացվում ձեր առաջ, բայց դեռ շենքերի շինությունների լույսերը չեն վառել, որովհետև դեռ լիարժեք չի մտնել, հեսա որ մտնի, կարծում շատ սիրուն արնելու, 1.5 ժամ ունենք նավով զբոսնելու ու այստեղ ընթրելու համար։ Նավի մեջ ենք, արդեն ընտրել ենք, հիմա խմում ենք գինին ու վայելում ենք միրգ, վայելում ենք գինին, վայելում ենք միրգ։ Շատ հավես է, it's unbelievable, ահա որ հավես է, չգիտեմ, պետք է դուք լինեք այդտեղ, որ տենց էմոցիաներս չեմ կարա պատմեմ, ուղակի հանգստացել եմ, ռիլեքս, թույն, հավես, ոչ մի բանի մասին չեմ մտածում։ Եկել
մենք Բուրջ Խալիֆա, պետքա բարձրանանք Բուրջ Խալիֆա աշխարհի ամենաբարձր շենքը 820 մետր, բայց դեր դրան կանադառնանք։ Հիմա եկել ենք որոտենք իրանց համով փախլավաները։ Ես ասացի, որ ինձ տան ամենալավերը ու իրանք ինձ տվել են։ Հիմա կբացենք ու կփորձենք։ Նենց են փաթաթում, չես կարողանում քանդել։ Վաու։ Ես շոկոլադ եմ ուզում։ Հիմա կփորձենք։ Մենք եկել ենք Բուրջ Խալիֆա, Բուրջ Խալիֆան աշխարհի ամենամեծ շինությունն է, ու մենք եկել ենք հիմա ստեղ, այսինքն կարող ենք տեսնել, թե երբ է սկսվել Բուրջ Խալիֆայի շինարարական աշխատանքները, 2005 թվականից սկսել են սարքել անապատային վիճակերը ամբողջովին։ Մենք հիմա բարձրանում ենք Բուրջ Խալիֆայի 120-րդ հարկ, որտեղից կարող ենք տեսնել ամբողջ քաղաքը եւ իհարկե շատ հայտնի շատ դրվանները։ 2006 թվականն է, հիմա կառաջանանք ու ցույց կտանք 2007-ին ինչ վիճակում է եղել շինությունը։ 2006 թվականին հասցրել էին ծածկել 50 հարկ, իսկ 2007-ին արդեն 100 հարկ։ 2007 թվականի վերջ արդեն 50 հարկել են ավելացրել։ Այս ժամանակ արդեն համարվում էր աշխարհի ամենաբարձր շինությունը, բայց չեմ բավարարվել ու անդադ սարքել, կարծեմ հեսա կգնանք կճշտենք, բայց երևի 160 հարկ ունի, հեսա կիմանանք։ Ինչպես տեսնում եք, 2008 թվականին արդեն 1 տարի հետո 10 հարկել են ավելացրել, դարձել են 160։ 2009 թվականին արդեն շինությունը պատրաստ է եղել։ 5 տարում հասցրել են կառուցել աշխարհի ամենաբարձր շինությունը։ Մենք վերջապես հասել ենք լիֆտերին ու ես հիմա ցույց կտամ, թե ինչ արագությամբ է բարձրանում 100 եւ ավել հարկերը։ Նայեք լիֆտի։ Վերջապես հասել ենք, խնդրում եմ միակ նայեք ինչ սիրուն է ամեն ինչ։ Շատ սիրուն է, հրաշք է, հրաշք։ Միակ ես աղելի բան ասեմ, մի պահ որ պատկերացնում ես չի կա ես Շուշան, գլուխը սկսում է պտտվել, որովհետև շատ բարձր է, շատ-շատ բարձր է, բայց ապահովենք, կարող ենք մոտիկ գնալ եւ նայենք։ Մի հատ տեսեք ինչ սիրուն է։ Փոքր շենքեր, ասենք ես դումա փոքր շենքեր են, բայց ուր շատ մեծ շենքեր են տակ։ Այսօր իմացանք, որ Հոբելյանական 10 տարին է Բուրջ Խալիֆայի ու այսօր իր ծնունդն է, հունվարի 4-ին Բուրջ Խալիֆայի ծնունդն է ու մենք հենց այսօր ենք եկել, որ տեսնենք իրան։ Ու հիմա իշտում եք ներքևի հարկ, բացօթյա, իրականում
իրականում, այո, արի սենց է ճիշտը։ Այստեղից էլ է տենց վախենալը, ովքեր որ բարձրությունից վախենում են, վախենալու է, հիմա իջտում եմ ես մեկ հարկ ներքև, որը որ բաց հոթյա է, չգիտեմ, ես համ վախենում եմ, համ չէ, հիմա գնանք կհասկանանք արդեն, կկարողանամ մոտ գալ եզրերին, թե չէ։ Ես արդեն բաց հոթի հատվածում եմ, տեսեք վերևը բաց է, այս մասը բնականաբար չէր կարող բաց լինել, ու տեսեք Բուրջ Խալիֆան, եկեք մոտենանք և վաու, նա տեսեք ինչ սիրունա, ժողովուրդ, ահա որ սիրունա, կոմենտներում գրեք, թե ովքեր են եղել Դուբայում և արդյոք, եթե եղել են այստեղ, արդյոք բարձրացել են Բուրջ Խալիֆա, թե չէ, ինչ շատ հետաքրքիրա, թե էլ ովքեր են այս զգացողություններն ունեցել, որը որ հիմա ունեմ ես, վաու, նկարվեցինք, զարմացանք, հիացանք, հիմա գնում ենք հերթ, կանգնենք, որիչնենք ներքև, դուրս են գալիս էստեղի, դե արդեն տեսակ, թե ինչ էմոցիաներ ես ունեցա վերևում, բայց տեսեք հիմա սա ինչա, սա Բուրջ Խալիֆայի սկզնական նախագիծնա, սկզնական էսկիզը, ոչ թե սկզնական, այլ հենց էստեղից է, այս էսկիզներից է սկսել Բուրջ Խալիֆայի կյանքը, սա դեռ երբ սկսում էին կառուցել, առաջին աշխատանքներն են տանվել, հերթով կարող ենք տեսնել, տեսեք արդեն որոշ չափով հարուստ է, Հալիֆան ունի 828 մետր բարձրություն։ Ես կարում դու անես։ Եսի կարում եմ ավաճ ես։ Մենք հիմա ուզում ենք գնանք իրանց ամենա հայտնի ատրակցիոնից օգտվենք, որում ենք գտնենք, թե որ տեղից պետք է մտնենք, որ կարողանանք նստել։ Իրենց ամենը վախնալու ատրակցիոններն, մզացի մոր չի կարելի նկարել, բայց մենք խաքում վերցրել ենք գոպրոն, կդնենք մեր գրպաններ մեջ չի երկա, նկարում ենք ձեր համար որ տեսնենք, կարտուրա ենք անում էլ, օքեյ, անջատիրա։ Տեսեք ինչ սիրունա, այստեղ կան Ferrari ամենահզոր մեքենաները, تبیتو رؤوسكم إلى الخلف ودراعيكم على المرأة. مينكينك مينكينك واخنو مملوط أنكيخت واخنو مملوط بس قال فراري بس قال فراري باركو تنستلس أتراكسيونة اسمها سخال كليني
հավոր ուժեղ ադրենալին է։ Ահ, հավոր վախենալու է, վախենալու է, ոչ ես եմ աչկերս բաց է, ոչ գրիգն է բաց է։ Մենք չկարացանք ճիշտ ասած նկարենք այդ պապ ժողովուրդ, ով եղել է հասկանում է մեզ, բայց ով չի եղել, արեն որ 100% արեք։ Եթե շատ եք վախենում, բայց փորձեք, որովհետև երբ փորձելուց հետո չեք փոշմանում, որ դուք եք գրիգը մի պահ աչկերը բացել ասա, աչկերս բացեցի դիմացից տղես սենց դեմքով է։ Մի վարկյան եմ աչկերս բացել, տեսա այդ դիմացի տղեն այսենց, հա, լուրջ եմ ասում 15 վարկյան մոտավոր քեզ հիմա դու մահանում ես, դժողքի մեջով ես ասնում, անմարդկային ադրենալինը, անհավանական։ Հիմա ուզում ենք ես կարտինգը գնել։ Հիմա արդեն ենք Հավայի կարուսելները, նացինք։ Հելը տեսեք նոր Ֆորմուլա 1-ի պիլոտը։ Ես հիմա Ֆորմուլա 1-ի մեքենայի մեջ եմ, որը վարել է Շումախերը։ Եկել ենք Ֆերարի հանկարժեք մեքենաների մոտ։ Նայեք։ Don't touch։ Ասում եմ դու touch չես։ Այ դու not touch, բայց բոլորի մատնահետքերը մեքենայի վրա կա։ Wow, հլուսա։ Ոնց է տեսնում ինքը իր դիմացը, եթե մառա խուղա ներսում։ Շատ հավես բանա, ընտանեկան ատրակցիոնա, ընդհանրապես վախենալու չի, ոնց որ նախորդներ կերիցս արդյունք եկավ, այնքան արագ էր գնում։ Մենք նստեցինք այս դեպքում, այդքան էքստրիմնի չէր, ոնց որ այն առաջինը։ Բայց մեզ ասացին շատ դանդաղ բան ասացին։ Ասացին դանդաղ, հա, բայց շատ դանդաղ նստեցինք։ Yes, it's close. Նստեցինք ու դանդաղ շատ արագ գնաց։ Աբուդաբիում իմ վլոգների շարքը, չգիտեմ, տպավորություններս չեմ կարող բացատրել։ Շատ-շատ հավես էր այդտեղ ամեն ինչ, շատ-շատ գումարած այս ամեն ինչին, դե գիտեք, եղանակը շատ լավն է, ոչինչ չեր խանգարում, որ մենք մեզ այդտեղ լավ զգայինք։ Այս ընթացքում օգտվեցինք, փորձեցինք հասնել անել այն ամեն ինչը, ինչ որ մաքսիմալի սահմաններում է, այցելեցինք ամենալավ վայրերը, ամենատպավորիչ տեղերը, բայց իհարկե ամեն ինչը չէ, որ տեսել ենք։ Արդյոքում էլի կլինեն շատ պետություններ, շատ քաղաքներ, որտեղ որ կայցելեմ, ու եթե ուզում եք նորից նման բլոգեր նկարահանեմ, անպայման կոմենտներում գրեք, որ ուզում եք, ցանկանում եք, կամ թե որտեղ ուզենաք ես գնամ ու նկարահանեմ, անպայման գրեք, ես կկարդամ։ Like-եք, տեղ մեկ զանգակի վրա ու գրեք մեկնաբանություններում ձեր տպավորությունները իմ ճանապարհորդության մասին։ Ես խոսքեր չունեմ, ամեն ինչ թույն էր, ամեն ինչ գժական էր, ու տենց, հուսով եմ էլի կգամ ստեղ, հուսով չեմ, կարծում եմ կգամ, կարծում չէ, հաստատ կգամ։